Այսօր, ինչպես արդեն գիտեք, Միրոնօրհնեքի արարողությունը պիտի կատարվի ձեռամբ ամենայն հայոց հայրապետի, և Միրոնի խորհուրդը այս տարի ունի դրոշ ինքնության կարգախոսը, որը արդեն իսկ վկայում է մեր ազգի և մեր եկեղեցու ազգի հավաքականության և ամբողջ հայ ժողովրդի միասնականության մասին, որովհետև Միրոնի դրոշմով կնքված յուրաքանչյուր հայորդի այսօր իր հայացք ուղղում է մայրաթոր Սուրբ Էջմիածին, Սուրբ Հոգու շնորհները ակնկալելով և Աստծո օրհնությունը ակնկալելով, և նաև մենք հավատում ենք, որ Սուրբ Միրոնի շնորհները պիտի մեզ իբրև ազգ, իբրև ժողովուրդ պիտի համախմբեն և մեզ առաջնորդեն մեր բարոր կյանքը կերտելու։ Այսօր որքանով որ պաշտոնյաներ կամ կառավարության ներկայացուցիչներ կմասնակցեն, քիչ հետո կտեսնենք, որովհետև ունենք տեղեկատվություն այնքանով, որքանով որ մամուլից մենք տեղեկատվում ենք իրենց հաստատումների մասին։ Մենք արդեն այդ մասին հայտարարել ենք, որ կառավարության ազգային ժողովի ներկայացուցիչներ հրավիրված են։ Ձեր ԵՍԱ-ի վաղը հենց տաճարի վերահոսման արարողության հետ կապված, Հայաստանի նախկին նախագահների գրասենյակներից արդեն հայտարարություններ են տարածել, որ քանի որ հրավիրված է Նիկոլ Փաշինյանը, նույն միջոցառմանը չեն պատրաստվում ներկա գտնվել դավաճան կառավարության հետ։ Ինչ կասեք այս մասին, այս Միրոնօրհնության և տաճարի արարողությունների առիթով հրավիրված են բոլոր, և հասարակական, և քաղաքական, և մշակութային գործիչներ, և կառավարության անդամներ։ Այսինքն եկեղեցու համար շատ կարևոր է, որ եկեղեցին այդ միասնության ապահովման գրավականը լինի, և նաև եկեղեցին վեր է, և եկեղեցու համար շատ կարևոր են պետականության մեր ինստիտուտները որպես այդպիսին, և յուրաքանչյուր մարդ ինքն է որոշում կմասնակցի, թե ոչ, արդեն դա յուրաքանչյուր հարդարապատից հետո հատկապես այդ հրավերը ինչքանով էր տեղին փաստ։ Քննադատությունները և բոլոր առարկությունները բնականաբար բոլորիս աչքի առաջ են, մենք լսում ենք, մենք տեղեկանում ենք, յուրաքանչյուր մարդ կարող է իր մոտեցում, իր կարծիք արտահայտել։ Եկեղեցին միշտ եղել է պետականության ամրապնդման ամենակարևոր գրավականներից մեկը, և եկեղեցին միշտ էլ հաշտության և կողմնակիցն է, և հաշտության ապահովողը մնում է։ Բայց նաև Փաշինյանի հրաժարականն է եկեղեցին։ պետական այրերին հրավիրելու հանգամանքը բնավ կապ չունի այդ հրաժարականի հետ։ Իսկ Բաքրաց Սրբազանի չմասնակցությունը դա իր որոշելիքն է, Բաքրաց Սրբազանը ես առիթ չեմ ունեցել Բաքրաց Սրբազանի հետ այդ մասին խոսելու, և Բաքրաց Սրբազանը իբրև հայ եկեղեցու հոգևորական ազատ է ներկա գտնվելու այս արարողություններին, և ինքն է որոշում։ Ոչ, որևէ հոգևորականի հրավեր չեն ուղարկում։ Բայց ինչ մասնակցությունը խորելու եկեղեցում, խորելու, մտորելու տեղիք չի տվել, գուցե ինչ-որ ինչի համար, դե գուցե ինչ-որ մի բանով, երբ որ մեզ համար ավելի հստակ լինի, թե ինչի չի ցանկացել կամ չի մասնակցել, այս ժամանակ գուցե ցանկացություն դուք ունեք, ես ոչինչ չեմ կարող ասել, և քանի որ ես չգիտեմ ինչու չի ցանկացել մասնակցի կամ պատճառը որն է։ Դժգոհություն էր նաև ներկայացում, որ ընդդիմադիր ոչ բոլոր պատգամավորներին է հրավեր կեղել, ինչով է պայմանավորված։ Անկեղծ ասած, հրավերների, թե ում է հրավեր ուղվել, ես չեմ կարող, որովհետև այդ մասով ես տեղեկություններ չունեմ, բայց բնականաբար բոլորին չէ, որ հնարավոր էր հրավիրել այս ամիջոցով։ Որտեղ տեղեկություն կա, որ անձամբ վեհապարն է ասել, չհրավիրել են մարդկանց, ովքեր սուրբ քննադատում են իշխանություններին։ Նայեք, Միրոնօրհնության և մայրտաճարի վերահոսման արարողությունների կազմակերպական աշխատանքների համար գործում է հանձնախումբ, կազմակերպչական հանձնախումբ, որ բոլոր այդ որոշումները իրականացնում կամ իրացնում է տվյալ հանձնախումբը։ Հիմա այդ հանձնախումբն է որոշել։ Ինչը։ Որ չհրավիրել սուրբ քննադատություններ հնչեցնողներին։ Ո՞մ չհրավիրել, չկներեք։ Ասում եմ, իշխանությանը սուրբ քննադատողներին։ Նման բան եղել է, բայց վեհապարի կողմից հրահանգ չհրավիրել ոմանց։ Ոչ, նման, այսինքն ես լավ չհասկացա իշխանության կողմից սուրբ քննադատություն ո՞ն նկատի ունի։ Իշխանությանը սուրբ քննադատող անձանց։ Օրինակում։ Չգիտեք այդպեսի անձանց։
Ինչ են հրավիրել փայլը գնաց։ Օրինակ Նայրա Զորաբյանն ասել է, որ չէ, չէ, նման կներեք, նման չափանիշներ դրված երբևէ չեն եղել։ Իսկ իշխանության բոլոր պատգամավորները հրավեր ստացել են, որ ինչպես իշխանության պատգամավորները իշխանան։ Ոչ բոլորը, կարծում եմ։ Ոչ բոլորը, իմ տեղեկությունը ոչ բոլորն են հրավիրել։ Այնուամենայնիվ այսօրվա եւ աղվա միջոցառումներից հետո եկեղեցի շարունակելու է իր դիրքորոշումը պահպանել։ Միանշանակ։ Կարծում եք ինչու իշխանությունը այնուամենայնիվ որոշեց մասնակցել, որովհետեւ մենք տեսնում ենք, որ վերջին տարիներին արարողություններին չէին մասնակցում նույնիսկ Մարտի տոնին Սուրբնձյան արարողությանը, հարության տոնին, ինչով է պայմանավորում այս անգամ մասնակցությունը։ Երևի թե որ միրոնորթնեքը եւ մայր տաճարի վերահսումը համահայկական եւ կարեւոր իրարարցություն են, գուցե դա է պատճառը, երևի թե իրենց հարցնել, թե ինչու որոշեցին մասնակցել։ Նախատեսվում է Փաշինյան վեհափար հանդիպում այդ առիթով։ Ոչինչ ասել չեմ կարող։